Անգլերեն 5-րդ դասարան, դաս 10-ը. Revision, գրկնողություն, pronouns, դերանուններ. Do you remember, դուք հիշում եք? I, yes, you, դու, he, she, it, նա, me, ինձ, you, քեզ, him, նրան, her, it, դարձյալ նրան. My, իմ, your, քո, his, her, its, նրա. We, մենք, you, դուք, they, նրանք. Us, մեզ, you, ձեզ, them, նրանց. Our, մեր, your, ձեր, their, նրանց. Վարժություն 1. Find all the pronouns. Գտեք բոլոր դերանունները. He is in the street. Նա փողոցում է. Դերանունը հին է. She's at home. Նա տանն է. Դերանունը շին է. They are brother and sister. Նրանք քույր ու եղբայր են. Դերանունը they. We know them very well. Մենք նրանց գիտենք շատ լավ. Դերանունները we, մենք եւ them, նրանց. They stayed with us last year. Անցյալ տարի նրանք մեզ հետ էին. They եւ us. I like him. Ես սիրում եմ նրան. Դերանուններն են I եւ him. She is 13 years old. Նա 13 տարեկան է. Դերանունը շին է. They have a dog. It is called Jack. Նա շուն ունի. Շանանունը Jack է. Դերանուններն են they եւ it. Tell me about your best friend. Պատմիր ինձ քո լավագույն ընկերոջ մասին. Դերանունն է me եւ your. Վարժություն 2. Find the proper nouns and change them into pronouns. Գտիր հատուկ գոյականները եւ վերափոխիր նրանք դարձրու դերանուններ. John is a boy. He is a boy. John-ը տղա է, նա տղա է. Maggie is a girl. Maggie-ն աղջիկ է. She is a girl. Նա աղջիկ է. John and Maggie met her teacher. John-ը եւ Maggie-ն հանդիպում են իրենց ուսուցչին. They met the teacher. Նրանք հանդիպում են ուսուցչին. My sister and I like Maggie. Ես եւ քույրս սիրում ենք Maggie-ին. We like Maggie. Մենք սիրում ենք Maggie-ին. Mr. Smith wrote a letter to John. Պարոն Սմիթը նամակ գրեց Ջոնին. He wrote a letter to him. Tom saw Mary. Թոմը գիտի Մերիին. He saw her. Նա գիտի նրան. The teacher gave John a book. Ուսուցչուհին տալիս է Ջոնին գիրք. She gave him a book. Mary spoke to Tom. Մերին խոսում է Թոմի հետ. She spoke to him. Վարժություն 3. Fill in the blanks with I, you, he, she, it, we, they. Բաց թողնված կետերի փոխարեն գրեք դերանունները. The window is open. It is not shut. Պատուհանը բաց է, այն փակ չէ. The policeman is standing in the street. He is a tall man. Ոստիկանը կանգնած է փողոցում, նա բարձրահասակ տղամարդ է. The pencils are in the box. They are red. Մատիտները արկղում են, նրանք կարմիր են. Mrs. Smith is at home now. She is cooking. Տիկին Սմիթը տանն է հիմա, նա պատրաստում է. The birds are on the tree. They are singing. Թռչունները ծառի վրա են, նրանք երգում են. The children are in the garden. They are playing. Երեխաները պարտեզում են, նրանք խաղում են. The woman is rich. She lives in a big house. Կինը հարուստ է, նա ապրում է մի մեծ տան մեջ. The girl is in the room. She is sleeping now. Աղջիկը սենյակում է, նա հիմա քնած է. Վարժություն 4. Fill in the blanks with me, you, him, her, it, us, them. Լրացրեք տրված դերանուններով. We study English. The teacher is teaching us English. Մենք սովորում ենք անգլերեն. Ուսուցիչը մեզ սովորեցնում է անգլերեն. The teacher has a lot of books. He puts them on the table. Ուսուցիչը շատ գրքեր ունի. Նա դրանք դնում է սեղանի վրա.
He's sitting near the girl and looking at her. Նա նստած է աղջկա մոտ և նայում է նրան. I am a student and my teacher is teaching me English. Ես ուսանող եմ և իմ ուսուցիչն ինձ սովորեցնում է անգլերեն. The boy is eating an apple. He is eating it in the garden. Տղան ուտում է խնձոր. Նա դա ուտում է պարտեզում. I shall do my homework with Tom. I must help him. Ես պետք է կատարեմ իմ տնային աշխատանքները Թոմի հետ. Ես պետք է օգնեմ նրան. Jack is sitting in front of Mary. He is not sitting behind her. Jane-ը նստած է Mary-ի առջևում. Նա նստած չէ Mary-ի հետևում. Bob is helping her mother. He always helps her when he is free. Bob-ը օգնում է մայրիկին. Նա միշտ օգնում է նրան, երբ ազատ է. Վարժություն 5. Use possessive pronouns instead of possessive nouns. Օգտագործեք դերանունները գոյականների փոխարեն. The king's palace is very beautiful. Թագավորի պալատը շատ գեղեցիկ է. His palace is very beautiful. Նրա պալատը շատ գեղեցիկ է. Jane's sister doesn't go to school. Jane-ի քույրը դպրոց չի գնում. Her sister doesn't go to school. Նրա քույրը դպրոց չի գնում. The girl's mother is cooking in the kitchen. Աղջկա մայրը պատրաստում է խոհանոցում. Her mother is cooking in the kitchen. The student's books are on the desks. Աշակերտների գրքերը սեղանների վրա են. Their books are on the desks. The lady's car is in the park. Տիկնոջ մեքենան այգում է. Her car is in the park. Նրա մեքենան այգում է. They are sitting in the teacher's room. Նրանք նստած են ուսուցչի սենյակում. They are sitting in her room. Բաժություն 6. Read the text, find, recopy all the pronouns and read them aloud. Կարդացեք տեքստը, գտեք, արտագրեք բոլոր դերանունները և կարդացեք դրանք բարձրաձայն. John Brown said that he was hungry. Jane Brown-ն ասաց, որ ինքը սոված է. Դերանունն է հին. Mary Brown said that she was hungry too. Mary Brown-ն ասաց, որ ինքը նույնպես սոված է. Դերանունն է շին. When Mrs. Brown heard them, she bought them a cake. Երբ տիկին Brown-ը լսեց նրանց, նա նրանց համար բերեց խմորեղեն։ Դերանուններն են them և she. They thanked her for it and ate it. Նրանք շնորհակալություն հայտնեցին նրան դրա համար և կերան այն։ Դերանուններն են they, her, it. Then John said, thank you, I am not hungry now. Հետո John-ն ասաց, շնորհակալություն, ես հիմա սոված չեմ։ Դերանուններն են I. And Mary said, thank you, I am not hungry now. Եվ Մերին ասաց, շնորհակալություն, ես սոված չեմ հիմա։ Դերանունը դարձյալ I. Mrs. Brown said, did you like it? Տիկին Brown-ն ասաց, դուք այն հավանեցիք, դերանունն է it. And they said together, we liked it very much. Եվ նրանք միասին ասացին, մենք այն շատ հավանեցինք։ Դերանուններն են they և it, ինչպես նաև we.